Եղագիտեն կարող Տեղություն ունի։ Ինչ ասեն ով ատելից է տեղություն։ Օդից Ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամներ Ժիրայր Սեփիլյանին, Վահե Գասպարյանին և Արև Բաղյանին շնորհակալություն հրավերքի ընդունելու համար։ Մեր բանախոսները կխոսեն ընտրությունների, կայացած ընտրությունների, դրանց արդյունքների և իհարկե բևեռի անելիքների մասին։ Նախ լսենք բանախոսներին, այնուհետև անցնենք հարցերը։ Բարև ձեզ, մենք այսօր նպատակ ունենք մեր պաշտոնական դիրքորոշումը հայտնել անցած այսպես կոչված ազատ ընտրությունների վերաբերյալ եւ խոսել նաեւ մեր հետագա անելիքների մասին։ Նախ թույլ տվեք ընթերցել այն հայտարարությունը, որ ազգային ժողովրդավարական բևեռը ընդունել է այսօր։ Ուրեմն հայտարարություն արտահերթ ընտրությունները անցկացվեցին Մոսկվայի պատվերով եւ նրա լիակատար վերահսկողության ներքո ձևավորվեցին ամբողջությամբ կրեմլահպատակ ուժերից բաղկացած ազգային ժողով։ Մոսկվան գործելով Անկարայի եւ Բաքվի հետ համաձայնաբար նպատակ ունի 2020 հայտարարություն արտահերթ պետական սահման կնքելով սահմանազատման եւ սահմանանշման մասին պայմանագիր։ Հիբրիդային տեղեկույթահոգեբանական պատերազմի պայմաններում ցեղասպանության կրկնության եւ նախկին կեղեքիչների վերադարձի համադրված սպառնալիքի ազդեցությամբ ձևավորված ազգային ժողովում մեծամասնություն ստացած ներկայիս իշխանությունները չեն թաքցնում, որ կնքելու են այդպիսի պայմանագիր։ Նման պայմանագրի կնքումը Արցախի հարցը Մինսկի խմբի եռանախագահության ձևաչափից ռուս-թուրք-ադրբեջանական ձևաչափ տեղափոխելու եւ Հայաստանին դուրս մղելու միջոցով թաղելու է եւ դրա լուծման բոլոր հույսերն ու հեռանկարները առհասարակ խորտակելու է ցեղասպանության հետևանքները չեզոքացնելու եւ հայրենիքին վերատիրանալու հույս ու հավատով ապրող հայ ազգի իղձերն ու ապագան եւ ռեալ սպառնալիք է ստեղծելու մի քանի տասնամյակի ընթացքում հայոց պետականության ու հայրենաբնակ հայության հավաքական գոյության համար։ Ազգային ժողովրդավարական բևեռը վերահաստատում է, որ չի ընդունում անարդար ու ոչ ազատ ընտրությունների արդյունքները եւ շարունակում է ազգային ազատագրական պայքարը նպատակ ունենալով ժողովրդի համախմբմամբ
եւ նրա կամքի պարտադրմամբ առաջին հերթին խափանելու Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության միջև սահմանազատման եւ սահմանանշման պայմանագրի կնքումը։ Ազգային ժողովրդավարական բևեռը դիմում է բոլոր քաղաքական ուժերին կոչ անելով անհապաղ կերպով հստակ դիրքորոշում արտահայտել խորհրդային վարչական բաժանարար գիծը որպես Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության միջպետական սահման ճանաչելու եւ այդ նպատակով նախատեսվող սահմանազատման ու սահմանանշման պայմանագիր կնքելու վերաբերյալ։ Ազգային ժողովրդավարական բևեռի խորհուրդ 29 հունիսի 2021 թվական քաղաք Երևան։ Մենք բազմիցս ասել ենք եւ հիմա վերահաստատում ենք, որ կիսագաղութային վիճակում գտնվող այնպիսի երկրներում, ինչպիսին Հայաստանն է, ընտրություններ որպես այդպիսին, այն էլ ազատ եւ թափանցիկ չեն լինում։ Լինում է քվեարկություն, որը չի արտացոլում հայ ժողովրդի ազատ կամքն ու իր ձերը եւ սպասելիքները։ Սա մեկ։ Երկրորդը, կարծում եմ ոչ մեկի համար գաղտնիք չէ, որ 30 տարվա այսպես կոչված երրորդ հանրապետության համակարգի կողմից ստեղծվող եւ կյանքի փորձությամբ անցած եւ լավ մշակված մեթոդներին տիրապետող այս ընտրական համակարգը արեց իր սև գործը։ Պատահական չէ, որ այսպես կոչված հեղափոխությունից հետո պահպանվեց ինչպես այդ ընտրական համակարգը, ընտրական օրենսգիրքը, կատարվելով չնչին փոփոխություններ, այնպես էլ նրա կնքահայր հանդիսացող Մուկուչյանը։ Ազգային ժողովրդավարական բևեռը կարծում է եւ վստահ է, որ հայ ժողովրդին կանգնեցնելով նոր արհավիրքների սպառնալիքի առջև, ցեղասպանության պատերազմի կրկնության առջև եւ հերթական անգամ երկընտրանքի առաջ կանգնեցնելով թուրքական յաթաղանի եւ ռուսական սապոգի, հների եւ նախկիների եւ ներկաների, սևերի եւ սպիտակների նպատակ է հետապնդվել շեղել հայ ժողովրդին իրական ընտրություն կատարելու հնարավորությունից եւ այդ վախերի հիման վրա ստիպել կատարել չարյաց փոքրագույնի ընտրությունը։ Սա է այսպես կոչված ընտրությունների տրամաբանությունը։ Ինչ վերաբերում է կոնկրետ խախտումներին եւ չարաշահումներին, ապա կարծում եմ բոլորի համար ակնհայտ է, որ Հայաստանի Հանրապետությունում չի կարող լինել 2.5 միլիոն ընտրող այն պարագայում եւ հազիվ թե այդքան մարդ այսօր ֆիզիկապես գտնվի Հայաստանի Հանրապետությունում։ Սա մեկ։ Երկրորդը, կարծում եմ բոլորիս համար պարզ է, որ օգտագործվել է թե ադմինիստրատիվ ռեսուրսը, թե բանակի ռեսուրսը, թե տարբեր ձևի չարաշահումներ, ինչպիսիք օրինակ ընտրակաշառքներ եւ այլն, ցանկալի արդյունքը ստանալու համար։ Կարծում եմ ոչ մեկի համար գաղտնիք չէ, որ օրինակ մինչև հիմա չգիտես ինչու այս 3 տարիների ընթացքում այդպես էլ չստեղծվեց միասնական ընդհանուր էլեկտրոնային բազա քվեարկողների, որի պատճառով ցանկացած անձ ժեկի թղթով կարող է ներկայանալ տեղամաս, ասել, որ գրանցված է այդ տեղամասում հասցեներից մեկում, ավելացվել հավելյալ ցուցակում քվեարկել, հետո մի այլ ժեկի թղթով մի ժամ հետո գնալ նույն կերպ քվեարկել մեկ այլ տեղ եւ այդ փաստերը ստուգել հնարավոր չէ, որտեղ կրկնում եմ էլեկտրոնային ընդհանուր բազա չկա։ Մենք ականատես եղանք հոսանքազրկման մասսայական մի քանի քաղաքներում միաժամանակ, մենք ականատես եղանք համար 25 օրինակ քվեաթերթիկների անհայտացման զանգվածային, մենք ականատես եղանք նրան, որ տեղամասային հանձնաժողովների վերջնական զեկույցում նշված թիվը չէր համապատասխանում կոնկրետ ԱԺԲ-ի վերաբերող, չէր համապատասխանում կենտրոնական ընտրական հանձնաժողովի նշված թվերին, ասենք 33, այնտեղ նշված էր 0, 20 քանիս այնտեղ նշված էր 0 եւ այդ փաստերով մենք դիմել ենք
գիտեք, գլխավոր դատախազություն։ Եվ այլն, սրանք այն փաստերն են, որոնք ցույց է տալիս, որ ազատ ընտրություն չի եղել է ընդամենը քվեարկություն, այն էլ ժողովրդին պարտադրված վախերի եւ այսպես սպառնալիքների ներքո սևերի սպիտակների, նախկինների, ներկաների եւ նոր պատերազմի, նոր ցեղասպանության։ Սա նշանակում է մեկ բան, որ այնինչ մենք ասում էինք, կատարվեց, Կրեմլի պարտադրանքով նշանակվեց արտահերթ ընտրությունների օպերացիան, որը որ նպատակ ուներ կասեցնել ազգային զարթոնքը, որը սկսվում էր ազգային ժողովրդավարական բևեռի ջանքերի շնորհիվ մարտի 16-ի հանրահավաքից հետո վերարտադրել այս համակարգը, այս իշխանություններին եւ ստեղծել լրիվ կրեմլահպատակ խորհրդարան, որտեղ ներկայացված է թե մուրճը, թե մանգաղը եւ թե աստղը, եւ որը որ հլու հնազանդ պիտի շարունակի կատարել Լավրովի ծրագրի հաջորդ մասը, այն է Մեղրու միջանցք, սահմանների սահմանազատում, ստորագրություն, հետո պարլամենտի կողմից ռատիֆիկացիա եւ այլն։ Ազգային ժողովրդավարական բևեռը հայտարարում է, որ շարունակելու է ազգային ազատագրական պայքարը, որը մենք կոչել ենք քաղաքական սարտարապատ, եւ նպատակ է դնելու իր առջև նախ կանխելու այս ազգադավ գործընթացը, այսպես կոչված սահմանազատման, խորհրդային սահմանների ճանաչման եւ ի վերջո երկրում հաստատելու ազգային ժողովրդավարական պետություն։ Ես հիմա կցանկանայի դիմել մեր ժողովրդին, բայց ես հիմա չեմ դիմում այն մարդկանց, ովքեր գիտակցաբար են քվեարկել Նիկոլ Փաշինյանի օգտին եւ նույնիսկ ասում են, որ պատրաստ են լվանալ նրա ոտքերը եւ խմել ջուրը։ Ես սա իմ բառերը չեն, ես ցիտում եմ այդ մարդկանց։ Ես չեմ դիմում այն մարդկանց, ովքեր գիտակցաբար են քվեարկել Ռոբերտ Քոչարյանին, կարծելով, որ նա Հայաստանի միակ տղամարդն է։ Ցավոք սրտի այդպիսի մարդիկ եւս կան։ Ես չեմ դիմում այն մարդկանց, ովքեր գիտակցաբար են քվեարկել Վանեցյանի եւ Սերժիկի օգտին, կարծելով, որ նրանք միակ պատիվ ունեցող մարդիկ են այս երկրում, ցավոք սրտի նման մարդիկ կան։ Ես դիմում եմ ազգային ժողովրդավարական բևեռի գաղափարները կիսող, մեզ ձայն տված 20,000 առնվազն մարդկանց։ Ես դիմում եմ այն մարդկանց, ովքեր որ քվեարկել են Նիկոլ Փաշինյանին միայն այն պատճառով, որ չեն ցանկացել Ռոբերտ Քոչարյանի վերադարձը, չտեսնելով այլընտրանքը ցավոք սրտի։ Ես դիմում եմ այն մարդկանց, ովքեր քվեարկել են Ռոբերտ Քոչարյանին կամ Սերժ Սարգսյանին, որովհետև այնքան հիասթափված են եղել Նիկոլ Փաշինյանից, որ գնացել են այդ քալնի կրկին չտեսնելով այլընտրանքը, եւ վերջապես ես դիմում եմ այն մարդկանց, ովքեր որ ընդհանրապես չեն մասնակցել քվեարկությանը, պարզապես չցանկանալով ընտրել ոչ նախկիներին, ոչ ներկաներին եւ ցավոք սրտի չտեսնելով այլընտրանքը։ Հարգելի հայրենակիցներ, եկել է ժամը պայքարի, վճռական պայքարի, եկել է ժամը ավարտին հասցնելու քաղաքական սարդարապատը։ Մոտակա ամիսները փոթորկալից են լինելու, շատ փոթորկալից են լինելու, վճռորոշ են լինելու, դարակազմիկ են լինելու, թե Ռուսաստանի եւ թե հետխորհրդային ամբողջ տարածքի համար։ Դրա մասին են վկայում Ռուսաստանում տեղի ունեցող լրջագույն փաստերը, կոവിഡ്ի հզոր ալիքը, ինֆլյացիան, գնաճը, տրանզիտի իշխանական տրանզիտի գործընթացը, սպասվող փոթորկալից Պետդումայի ընտրությունները եւ այլն եւ այլն։ Դրա մասին են վկայում Թուրքիայի եւ Ադրբեջանի ագրեսիվ գործողությունները նույն Ռուսաստանի հանդեպ, Էրդողանի կողմից Մինիհանովի Թաթարստանի ղեկավարի ընդունումը, անկախ երկրին ղեկավարի հարիր պրոտոկոլային ձևաչափով, Յակուտիայի ղեկավարի ընդունումը Թուրքիայի դեսպանի կողմից, կարծես Էրդողանը սկսել է կատարել իր խոստումը պայթեցնելու Ռուսաստանը ներսից, բազմաթիվ անվտանգային գոտիներ ստեղծելու Թուրքիայի մղումները Ռուսաստանի շուրջ, բավական է նշել Աֆղանստանում թեժացած վիճակը, թալիբների հակահարձակումը, ՆԱՏՕ-ի զորքերի դուրսբերումից հետո, բավական է նշել Ղրիմի շուրջ այսօր տեղի ունեցող զարգացումները,
Բավական է նշել Բելարուսի հանդեպ խստագույն սանկցիաները, որոնք տապալման նախաշեմին են կանգնեցրել Լուկաշենկոյի ռեժիմը։ Մենք պիտի հասկանանք, որ մենք ձեզ հետ միասին մտնում ենք մի շրջան, երբ կատարվելու են դարակազմիկ, վճռական եւ որոշիչ իրադարձություններ, որի արդյունքում ամբողջ հետխորհրդային տարածքը կանգնելու է ապագաղութացման հնարավորության եւ փաստի առջեւ։ Եվ այստեղ է, որ մեր ակտիվ քայլերից, մեր նախաձեռնողական քաղաքականությունից Երևանի հրապարակներում կախված է լինելու Հայաստանի որպես ինքնիշխան սուբյեկտ հանդիսացող, Հայաստանի առաջին հանրապետության իրավահաջորդը հանդիսացող ինքնիշխան ժողովրդավարական պետության ապագան։ Այստեղ է, որ մենք մեր քայլերով պիտի վերջնականապես մերժենք այս երրորդ հանրապետություն կոչվածը, որը գահավիժում է եւ սատկում է իր համակարգով հանդերձ, այստեղ է, որ մենք պիտի մեր պարտքը կատարենք հազարավոր տղաների զոհված արյունը իմաստավորելու առումով եւ այստեղ է, որ մենք պիտի մեր պարտքը կատարենք եկող սերունդների, գալիք սերունդներին նորմալ, բարեկեցիկ, ինքնիշխան պետություն փոխանցելու առումով։ Թերևս այսքանը, շնորհակալություն։ Ես շատ կարճ պարզապես կուզեի անդրադառնալ ավելի միջազգային իրավունքի տեսանկյունից այսօր մեր առջև ծառացած այնպիսի լրջագույն հարցին, ինչպիսին այսպես կոչված խաղաղության պայմանագրի կնքումն է եւ սահմանազատումը ու սահմանանշումը։ Թող տպավորություն չստեղծի, որ որևէ մեկը դեմ է խաղաղության պայմանագրի կնքելուն կամ պետությունների միջև սահմանազատմանը։ Բայց դրանից առաջ առաջին հերթին պիտի հստակեցվի որն է այն իրավական հիմքը, որի վրա դա պիտի տեղի ունենա։ Ես ուզում եմ հիշեցնել, որ Ադրբեջանը իր առաջին իսկ փաստաթղթով 1991 թվականի հոկտեմբերի 18-ի պետականության վերականգնման մասին սահմանադրական ակտով հրաժարվել է սովետական իրավապայմանագրային հիմքից եւ իրեն հռչակել առաջին հանրապետության իրավահաջորդ շարունակությունը ուղղակիորեն։ Բնականաբար որևէ հղում ներկա վարչական գծերին որպես միջպետական սահման չկա եւ չի կարող լինել եւ որևէ իշխանություն կլինի Նիկոլ Փաշինյանը թե Խորհրդարանը, որ այս վարչական սահմանները կփորձի ճանաչել պետական սահմանները, նշանակում է ինքը տարածքային ամբողջականության երաշխավորից վերածվում է տարածքային ամբողջական ոտնահարողի եւ կատարում է դավաճանական գործողություն։ Դա քրեորեն պատժելի արարք է։ Ինչ պիտի արվի, շատ պարզ։ Եթե իրենք համարում են իրավահաջորդ առաջին հանրապետության, մենք եւս ուրեմն դրա գծերը կա մի քաղաքակիրթ տարբերակ։ ՄԱԿ-ի դատարան, այսինքն միջազգային Արտադրության դատարանի ստատուտի 36-րդ հոդվածի 2-րդ մասով կողմերը թող դիմեն այդ նույն դատարանին հստակեցնելու համար այն իրավական հիմքը, որով պիտի որոշվի սահմանը։ Կորորոշվի իրավական հիմքը, կողմերը կներկայացնեն համապատասխան ամեն կողմ իր փաստաթղթերը, իր կռվանները եւ փաստարկները, դրանից հետո որոշվի։ Այս ձևը պարզապես պատերազմի, այն էլ արդեն նշվեց բազմաթիվ բաղադրիչներ ունեցող մեր թշնամու կողմից Հայաստանի պարտադրված օրինական, անօրինական գործողություն է։ Հստակեցնել իրավական հիմքը, դրա հիման վրա որոշել որն է սահմանը, նոր կատարել սահմանանշում եւ մնացած գործողությունները։ Հակառակ դեպքում կրկնում են անօրինական։ Այսքան։ Այժմ մենք մեր գործունեության մի նոր փուլ ենք մտել, բոլորս հիշում ենք մարտի 16-ի մեր հայտնի հանրահավաք երթը եւ դրա հաջորդող օրերին անմիջապես մի քանի օր հետո բոլորս տեղեկացանք, որ որոշում ընդունվեց արտահայտ ընտրություններ անցկացնելու։ Այդ ժամանակ էլ մենք բարձրացնել էինք, ասելով, որ այդ որոշումը ուղղակի կապ ունի մեր սկսած պայքարի հետ, որովհետև հակառակորդը նկատել էր, թե մեր ընթացքը դեպի ուր կարող է տանել եւ նրանց հաջողվեց արտահայտ ընտրություններ կազմակերպելով խափանել, ժամանակավորապես խափանել մեր ընթացքը։ Սակայն օրին մենք որոշեցինք անպայման մասնակցել ընտրություններին, հնարավորություն տալով մեր ժողովրդին հեշտացնելու մեր ազատագրական պայքարի ընթացքը, այսինքն
բոլորի համար բարձր, որ երբ մենք մտնենք ազգային ժողով, այդ ամբիոնը լիարժեք օգտագործելով, պիտի փորձենք խթանել ժողովրդի համախմբումը, մոբիլիզացիան եւ լցնել հրաբարակները հասնելու մեր նպատակին։ Դժբախտաբար մեր ժողովրդի քիդագից շերտի մեծ մասը կարծես հերու մնաց այս ընտրությունների մասնակցելուց եւ բնականաբար որ այն թվերը որ այսօր հայտարարել են մեր քաղաքական ուժի հավաքած թվերի իբր թե մոտ 20,000 են վստահաբար դա չի, ես վստահ եմ որ մի քանի անգամ ավել է իրականությունը, սակայն մեր ակնկալիքը դա չէր եւ այդ մասին մենք բարձրացնել ենք, ասելով որ գիտենք ինչպեսի ընդրական գործող համագարքի հետ գործ ունենք, ինչպեսի գեղձարար համագարքի հետ գործ ունենք, ապա առնվազն պետք է մեր ցայները 10%-ը պետք է 10%-ից ավելին պետք է լիներ, որ նրանք չկարողանային մեր մուտքը թույլ տալ ազգային ժողով։ Դժբախտաբար, ինչպես ասեցի, գիտագից շերտը չսևերվեց բևերի շուրջ եւ այսօր ունենք այնինչ ունենք։ Սակայն քանի որ այսօր ամփոփիչ ասուլիսով ենք հանդես գալիս, ինչպես մեր հայտարարությունում ասվեց, մենք մեր պայքարը շարունակում ենք, մեր ժողովրդին հորդորում ենք պատրաստվել քաղաքական սարդարապետի, որի միջոցով վերջապես պիտի հաջողենք մեր ծրագիրը կյանքի կոչելու, կարճաժամկետ մասնավորապես նկատի ունենք ժամանակավոր կառավարության ձևավորում, անցումային դրամապանությամբ ծրագիր հստակ երկիր այս ճգնաժամից դուրս բերելու եւ նոր դրանից հետո կարելի է խոսել ընտրությունների, արտահայտ ընտրությունների մասին։ Եվ արդից օգտվելով ուզում եմ դերակացնել մեր ժողովրդին, որ 5 տասնյակից ավելի գործող գրասենյակներ ունենք այսօր Հայաստանի բոլոր շրջաններում, դա ունենք շնորհիվ մեր ժողովրդի աջակցության, արդից օգտվելով նաև շնորհակալություն ենք հայտնում մեր ժողովրդին, որ այս ամիսների ընթացքում աջակցել են մեզ, որ մենք կարողանանք որոշ չափով երևալ մեր ժողովրդի աչքին, այդ աջակցությունը հիմնականում սպիրկից ենք մենք ստացել, ոչ բացարձակապես, բայց հիմնականում ես նաև գառանցնացնեի Միացյալ Նահանգներում բնակվող մեր հայությանը, որը բավականին ակտիվ էր մեզ օժանդակելու հարցում, մեր հորդորն է, որ շարունակե մեր ժողովուրդը շարունակե մեզ օժանդակել եւ ոչ միայն եղած մեր հնարավորությունները պետք է պահպանենք, մենք պետք է բազմապատկենք մեր ակտիվությունը եւ մեր պայքարին պետք է փորձենք շաղախել հնարավորինս մասնակիտացած մոտեցումով շարունակել ազատագրական պայքարը, ուստի խնդրեմ սիրելի ժողովուրդ, խնդրում ենք շարունակել մեզ աջակցել, որ մենք ավելի մեծ թափով, նոր ոգով, նոր շունչով մեր պայքարը շարունակենք, ինչպես բազմաթիվ անգամ հայտարարել ենք, մեր պայքարը անգասելի է, բևերը խաղապար է, այդ խաղապարը գասեցնել հնարավոր չի եւ առաջիկա մեր անելիքներին թե երբ ենք սկսում, երբ է լինելու հանրահավաք, երբ է լինելու շրջանային հավաքներ կամ այլ միջոցառումներ, մենք այժմ պլանավորման փուլում ենք գտնվում, մենք կդերակացնենք մեր ժողովրդին, հորդորում ենք Սփյուռքում ապրող թե հայրենապնակ մեր հայությանը դոկորվեն լավադեսությամբ եւ ինչքան էլ որ իրավիճակը փորձի հուսահատեցնել շատերին, մենք այս վիճակից մեր ժողովրդին դուրս ենք բերելու։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հարցեր եք անցնենք, ասում ներկայացուցիչ։ Աշխատանքական հարավոտ հետևենք այդ Լուք ներկայացրեցիք տարածաշրջանում քաղաքական զարգացումները, փոփոխությունները, որոնք սպասում են, որոնք այսօրվա քաղաքական ուղղվածության պայմաններում Հայաստանի լավան չեն խոստանալու։ Ես այդպես չասեցի։ Մեր այսօրվա իշխանությունների քաղաքական ուղղվածության պայմաններով Դա ուրիշ բան։ Խնդրում եմ մի քանի ուղղություններ ասեք, ինչ եք առաջարկում կոնկրետ, եթե սա մերժում դուք ինչ եք առաջարկում անել։ Ուրեմն ես ասեցի եւ հիմա պնդում եմ, որ մենք կանգնած ենք դարակազմիկ տարածաշրջանում եւ ոչ միայն ամբողջ հետխորհրդային տարածքում դարակազմիկ փոփոխությունների առջեւ։ Չտեսնել սա
կամ ձև անել, որ չեք տեսնում, ջայլամի քաղաքականություն վարել, սա հանցավոր կեցվածք է, թե իշխանությունների, թե ժողովրդի այդ հատվածի կողմից, որը չի տեսնում եւ ինքն իրեն համոզում է, որ վերջ, ամեն ինչ վերջացել է, հիմա երկրում հաստատվում է քաղաքական համերաշխություն եւ այլն, երկխոսություն է սկսում արդեն արտախորհրդանական ուժերի հետ, մարդիկ գնում վարչապետին շնորհավորում են եւ այլն, սա ջայլամի քաղաքականություն է։ Նման քաղաքականություն վարում էր Սերժիկ Սարգսյանը, երբ որ հերթական ազատ արդար թափանցիկ ընտրություններից հետո բոլոր ուժերի հետ այսպես կոչված երկխոսություն էր վարում, հանրային խորհուրդ էր ստեղծում, որը ոչինչի չբերեց, սա նույն վարվելաձևն է։ Մենք ասում ենք, որ հարկավոր է ճիշտ դիրքավորմամբ օգուտ քաղել այն փոփոխություններից, որոնք իրենց մեջ պարունակում են շատ լուրջ եւ մեծ հնարավորություններ Հայաստանի համար։ Սա նշանակում է, որ այդ փոփոխությունների արդյունքում մեր խորին համոզմամբ Ռուսաստանը հեռանալու է Կովկասից։ Այդ փոփոխությունները բերելու են Պուտինյան Ռուսաստանի թուլացման, տնտեսապես, քաղաքականապես, միգուցե նաև Պուտինյան ռեժիմի տապալման, շատ մեծ հավանականությամբ եմ սա ասում, որի հետևանքով Ռուսաստանը ստիպված է լինելու հեռանալ, ոչ թե Սասնա Ծռերի կամ ԱԺԲ-ի կամ մեկ այլ ուժի պարտադրանքով կամ խնդրանքով, այլ ինքը հեռանալու է Կովկասից ստիպված, ինչպես հեռացավ 1918 թվականին եւ 1991 թվականին։ Փոխարենը Ռուսաստանը ցանկանում է Կովկասը հանձնել իր հեռանալուց առաջ, հանձնել թուրք-ադրբեջանական իր եղբայրներին դաշինքի։ Մենք սա տեսնում ենք ամեն իրենց հերթական քայլի հետևանքով, թե ակնայում ռազմական թուրքական բազա ստեղծելու առումով, թե այս 44 օրյա այսպես կոչված պատերազմի, որը անօրինական էր, որը դավադիր էր, որը ռուսները սանձեցին եւ մեր ձեռքերը կապեցին, որ մենք պարտվենք եւ այլն։ Հիմա, եթե մենք չենք ուզում հայտնվել թուրքական տիրապետության տակ, չենք ուզում հայտնվել թուրքական Կովկասում, մենք պիտի ճիշտ դիրքավորվելով անենք այնպես, որ Հայաստանը դառնա օբյեկտից վերածվի սուբյեկտ, դառնա ինքնիշխան, ազգային ժողովրդավարական պետություն, անցումային փուլի կետերը կատարելուց հետո անցում կատարի գաղութային կամ կիսագաղութային քրեաօլիգարխիկ համակարգից դեպի ազգային ժողովրդավարական երկիր, ճիշտ արտաքին քաղաքականության շնորհիվ, հռչակելով Առաջին հանրապետության իրավահաջորդությունը, սեղմի արևմուտքի կողմից մեզ մեկնած ձեռքը, ունենա իրական դաշնակիցներ։ Ամերիկայի գլխավոր ոչ ՆԱՏՕ անդամ դաշնակցի կարգավիճակ ստանալու շնորհիվ ստանա իրական անվտանգային երաշխիքներ, ոչ թե օդում գրած հապկի նման կամ Ռուսաստանի այսպես կոչված դաշնակցի տեսքով։ Եվ այլն, սրանք են այն բաները, որ մենք բազմիցս ասել ենք եւ շարունակում ենք պնդել։ Անշուշտ, եթե մենք հայտնվեինք խորհրդարանում եւ դառնայինք խորհրդարանական ուժ, մեզ դա ավելի հեշտ կլիներ երկիրը այդ ուղղությամբ տանել, բայց հենց այդ պատճառով եղավ քաղաքական պատվեր, որ ազգային ժողովրդավարական բերվերը չպիտի հայտնվի խորհրդարանում։ Մենք ունենք նման տեղեկություններ։ Հենց այդ պատճառով ընտրությունների նախորդ իսկ օրը եղավ Կարինե Գևորգյանի հայտարարությունը, որը թիրախավորեց հենց Սասնա Ծռերին, ասելով, որ Սասնա Ծռերը պատրաստվում են հարձակվել ռուսական դեսպանության եւ ռազմաբազայի վրա։ Ուր է այդ հարձակումը։ Տիկին Կարինե Գևորգյան։ Այդ հայտարարությունը, ինչպես նաեւ Վարգոնզոյի հայտնի պարոնի այստեղ հայտնվելը, որը չգիտես ինչի լինելով ռազմական լրագրող հայտնվում է ընտրությունների օրերին Հայաստանում, ոչ պատերազմ կա, ոչ բան։ Խոսում է մեկ բանի մասին, որ դա Կրեմլի կողմից սանձազերծած պրովոկացիաներ, որտեղ Կրեմլը տեսնում էր, որ ազգային ժողովրդավարական բևեռը օր-օրի ունի ժողովրդի սատարման աճ,
շարժ դեպի իրեն եւ մեծ շանսեր ունի հայտնվել խորհրդանում, այդ պրովոկացիոն քայլերով Կրեմլը նպատակ էր հետապնդում ժողովրդին հերթական անգամ վախեցնել եւ ապակողմնորոշելով հերու պահել այդ ուժի օգտին քվեարկելուց։ Սա պարզ քաղ տեխնոլոգիական մեթոդներ են, որոնք մենք տեսնում ենք։ Այնուամենայնիվ, ես շարունակում եմ պնդել, որ գիտեք, իմ տարիքի եւ տարիքով ավելի բարձր մարդիկ կհիշեն, որ 1991 թվականի մարտ ամսին Միխայել Գորբաչովը խոսում էր նոր խորհրդային պայմանագիր կնքելու, Обновленный союзный договор եւ այլն, հարակվե արեց, դրական արդյունքներ նկարեց եւ այլն։ Եթե մարտ ամսին որևէ մեկին այստեղ այսպես ասուլիս արվեր եւ օրինակ ես ասեի, որ սեպտեմբերին լինելու է ԳԿՉՊ-ից դեկտեմբերին խորհրդային միությունը գոյություն չի ունենալու, բոլորդ կծիծաղեիք, կհեգնայիք եւ կասեիք, որ ես հոգեկան հիվանդ եմ։ Այնպես որ ես խորհուրդ կտամ հերթական անգամ չշտապել, եզրակացություններ անել եւ սպասել մի քանի ամիս ընդամենը։ Ռուսաստանին տրված է 3-ից 6 ամիս ժամանակ Ամերիկայի Միացյալ Նահանգների աշխարհի համար 1 գերտերության կողմից։ Նույն Թուրքիային տրված է մի քանի ամիս ժամանակ խելքի գալու, այդ թվում նաև Կովկասում իր վարած ագրեսիվ քաղաքականության առումով։ Պարոն Արա Պապյանը կարծում եմ հիմա շատ կարևոր բան կհայտնի ձեզ, ընդամենը մի շաբաթ առաջ Ամերիկայում ստեղծված մի կարևոր կառույցի մասին, որը կոչված է լինելու զսպել Թուրքիայի։ Եվ այլն եւ այլն։ Եվ բոլոր գիտակից մեր հայրենակիցներից, գիտակից, ոչ թե այն մարդկանց, ովքեր որ համարում են, որ Ռոբերտ Քոչարյանը միակ տղամարդն է, Սերժ Սարգսյանը միակ պատիվ ունեցողն է, իսկ Նիկոլ Փաշինյանը այս երկրի մեսիան է, Հիսուս Քրիստոսն է, բայց գիտակից մարդկանց ես կոչ եմ անում լծվել վճռականությամբ, լավատեսությամբ, ամեն ինչ ոչ թե վերջացած է, այլ ամեն ինչ դեռ նոր է սկսվում, հարգելի հայրենակիցներ, վհատվել չկա, հոգնել չկա, պայքարելու ենք եւ հաշված ամիսներ անց առաջի հանրապետությունը վերածնվելու է։ Հայտարարում եք ընդրակերտարության մասին, ուզում եմ հասկանալ հստակ արդյոք որ դրան զանգվածային բնույթ են գրել եւ միայն իշխանությունում են ներգրաված եղել դրանը եւ արդյոք չեք վիճարկելու ընտրության արդյունքները սահմանադրական դատարանում։ Եթե մտածում եք եղել ընդրակերտիչները Դուք ասեք ես լրացնեմ։ Գիտեք, իրավունքի մեջ կա նման հասկացություն, երբ որ վկայի մի վկայությունը համարվում է կեղծ, փաստում որ դա կեղծ է, իր ամբողջ այդ վկայության տված ամբողջականությունը համարվում է սուտ եւ կեղծ։ Այո, մենք ունենք փաստեր, մեր առնվազն 10-12 ընտրատեղամասերում, որտեղ մենք ունենք ձայներ հավաքած, իրենք գրել են 0 եւ դրանից բացվեց։ Իրենք այնքան լկտիաբար են վարվել, որ գրել են 0, գոնե գրեն 3-ին, որուցի բան չլինի, մեջտեղ չկա, իսկ մեջտեղ եկա, որտեղ մարդիկ ասին բան։ Հիմա բնականաբար մենք բոլոր ընտրատեղամասերում չեն կարող, ոչ ֆիզիկապես կարող են, ոչ թե հնարավորություն կա ստուգելու։ Այո, տեղի ունեցել մասսայական զանգվածային ընտրախախտումներ, գրվել են տասնյակ հազարավոր նոր անձնագրեր, քվեարկել են մարդիկ շենքերից, որ գոյություն չունեն, ասեն բոլոր այն ավանդաբար խախտումները, որը եղել է մշտապես, դա մի քանի անգամ բազմապատկած եղել է։ Ես հիշեցնեմ ձեզ նաև Նիկոլ Փաշինյանի խոստումը, եթե մի ընտրախախտում է լինի, ես ձեռքերս կկտրեմ։ Մենք 12 ընտրախախտում, հիմա արդեն 10 տարեկան եւ դատարան ենք դիմել։ Մենք չենք ընդունում այս ընտրությունների արդյունքները, Սահմանադրական դատարան իմաստ չենք տեսնում դիմելու, մենք դիմել ենք դատախազություն, որտեղ սա քրեական հանցագործություն է։ Սահմանադրական դատարան դիմել են ուրիշները, այնտեղ միևնույն այդ ամբողջը կարող է քննարկվել։ Որպես լրացում նաև ասեմ, որ այնինչ կատարվեց շատ նման էր 44 օրյա մշակված օպերացիային։ Սա կոչել ընդրություններ ճիշտ չէ, ավելի ճիշտ կլինի կոչել օպերացիա, որը նախորդ նախապատրաստված է, միջայլոց մենք շատ պիտի չի տրագանահատենք հագարագործին, կարող ենք ասել, որ սկերչական աշխատանք են դրանք տարել, բոլորս հիշում ենք նախընտրական օրերի այս սևսպիդագի խաղերը, միջև շատեր զարմացել էին, օրինակ Սերժ Սարգսյանի անպրնասպոս
արտահայտությունները, չէ, մորթել, չգիտեմ ինչ անել, ինչ-որ բաներ է չարտում, բոլորը հասկանում են, որ դա Սերժը չի։ Սերժիկը դες բան չի անում, բայց քանի որ սցենարը այդպես էր գրվել, նրանք բոլորը ենթարկվել են այս սցենարը։ Ասածս այն է, որ սա կարծում եմ Դագաբի մեր ժողովուրդը շատ չի գիտակցում, թե ինչպիսի մեծ հարված են ստացել այս ընդրություն գոչեցյալ օպերացիայով։ Հոգեբանական իմաստով ես նույնիսկ համաչափ կհամարեի 44 օրյա մեր ստացած հոգեբանական նաև հարվածին։ Այդ պատճառով խոսել առավել ևս ինչ-որ փողոքելու կամ ում փողոքենք, այն դեպքում, որ մենք գիտենք դեղի ունեցել հայ ժողովրդի դեմ հարձակում այսպիսի օպերացիայի տեսքով։ Այս երևույթին դեմ պիտի պայքարել, պիտի դիմադրել եւ բևերի գոյության իմաստը հենց այդ է եւ մենք դիմադրելու ենք մեր ժողովրդի գիտակից շերվի միջոցով եւ վստահ ենք, որ հասնելու ենք նպատակին։ Դուք կարծում եք, որ ընտրագեղծարարության ամբողջ հեղինակը միայն իշխանությունն է, հա? Չէ, իշխանությունը ընդամենը դիգնիկներից մեկն է, որը Կրեմլը խաղացնում է։ Չէ, իհարկե մյուս ընդդիմադիր ուժերի մեջ էլ կային, որոնք գործել են վստահ։ Եվ սա բացառիկ է ըստ էության, սա վիճակ էր, որ ընդհանրապես ընդդիմությունը շատ ավելի խեղճանում նաև նյութապես։ Այս ընդդիմությունը նույնքան հարստություն ուներ, ինչքան իշխանությունը եւ ինքն էլ փորձում էր օգտագործել դա։ Պարզապես իրար պասեր տալով այս ամբողջը խաղաղեց ինչ որ պետք է։ Այս աբիգար իշխանություններից սպասել այսպիսի հատուկ օպերացիա մշակված ոսկերչական աշխատանքով, կարծում եմ, որ բոլորն էլ կհասկանան, որ սա աբիգարների մշակած օպերացիա չէր, բարձր որ ովքեր են այս ամեն ինչ արել եւ նորից վերահաստատենք, որ Նիգոլները, Քոչարյանները, Սերժերը ընդամենը դիգնիկներ են, որ խաղացրել են այս թեմատակով։ Ես մի բան ավելացնեմ, եթե ընդհանրապես եթե ուզում եք Հայաստանում տեղի ունեցող գործընթացների տրամաբանությունը հասկանալ, կարդացեք եւ լսեք ռուս գործիչների։ Ընտրություններից մի քանի օր հետո, երբ դեռ պաշտոնապես հռչակված չէր վերջնական արդյունքները, մեզ քաչ հայտնի Պետդումայի պատգամավոր Կալաշնիկովը հայտարարեց, որ նրանք շատ գոհ են Հայաստանում անցկացված ընտրությունների արդյունքով, Փաշինյանի հաղթանակով, նույնիսկ համարում են դա ավելի լավ, քան եթե Քոչարյանը հաղթեր, որտեղ ասում են Քոչարյանի հաղթանակի դեպքում կլինեին տուրբուլենտ զարգացումներ Հայաստանում, իսկ մենք գոհ ենք Փաշինյանի հաղթանակով եւ այլն։ Սա իգիտություն այն մարդկանց, ովքեր կարծում են, որ այս ընտրությունները բերեցին մեզ հաջողություն, որովհետև Քոչարյանը չվերադարձավ եւ այլն եւ այլն։ Քոչարյանը չէր էլ ուզում վերադառնալ։ Քոչարյանը Մոսկվայի պատվերով կատարում էր Բոբոյի դերը, կատարում էր Սևի դերը, եթե 18 թվականին այդ Սևի դերը կատարում էր հիմնականում Սերժ Սարգսյանը, հիմա կատարում է Քոչարյանը, որ տեսեք Քոչարյանն ուզում է հետ գա ժողովուրդ, գնացեք քվեարկեք Փաշինյանին եւ այլն եւ այլն։ Այն ինչ որ տեղի ունեցավ, այնպես որ խորհուրդ կտամ ավելի խորը նայել, ավելի լայն համատեքստով այս ամենին դիտել։ Հիմա մենք ունենք լրիվ կրեմլահպատակ խորհրդարան, Կրեմլի կողմից նշանակված իշխանություն, Կրեմլի կողմից նշանակված ընդդիմություն, որոնք շարունակելու են իրենց սև ու սպիտակ պայքարը եւ այլն, խորհրդարանում թեժ քննարկումներ են լինելու, մեկը մուրճով հարվածելու, մյուսը մանգաղով իրար հայոյելու են, բայց արդյունքում սիրուն, գեղեցիկ տանելու են Կրեմլի քաղաքականությունը դեպի սահմանազատում, Մեղրումի ջանց, Արցախի հարցի թաղում եւ այլն։ Այս ընտրությունները նպատակ ունեն լեգիտիմացնել 44 օրյա անօրինական պատերազմի արդյունքները։ Այսինքն իրավական ուժ տան ռազմական հաղթանակին, ամրագրել ռազմական ճակերտավոր հաղթանակը, հանցագործության միջոցով ստացված արդյունքին տալ իրավունք, հանցագործության միջոցով ստացված արդյունքը միջազգային իրավունքի տեսանկյունից երբեք չի ծնում իրավունք։ Այս պատերազմը անօրինական էր, ինքը Ալիևը սանձազերծելով եւ իր մեծ եղբայրների Էրդողանի, Պուտինի կողմից սանձազերծելով այս պատերազմը խախտել է ուժիչ կիրառման իր իսկ կողմից ընդունված տարիներ շարունակ սկզբունքը ԵԱԿ Մինսկի խմբի։ Սա մեկ։ Երկրորդը,
կիրառվել են արգելված զենք զինամթերք, ֆոսֆորային կասետային ռումբեր։ Երրորդը օգտագործվել են բայրիկների, տերորիստների ուժը, որը եւս ռազմական հանցագործություն է։ Ուր է Հայաստանի իշխանությունների պաշտոնական դիմումը, ՄԱԿ-ի միջազգային դատարան։ Ուր է դիմումը, որ այսա եղել է, որի արդյունքում, եթե նման դիմումը լինի, Ալիևը կարող է հայտնվել Միլոշևիչի եւ Կարաջիչի կարգավիճակում։ Եվ միջազգային հանրությունը, իդեմս ԱՄՆ-ի, Ֆրանսիայի, չեն ճանաչում այս պատերազմի արդյունքները, չեն ճանաչում, նրանք հայտարարել են բազմիցս։ Սակայն ռուս, թուրք, ադրբեջանական դաշինքը փորձում են լեգիտիմացնել այս անօրինական, քրեորեն հետապնդելի, որպես ռազմական հանցագործություն, պատերազմի արդյունքները, սա է, դրա համար նրանց հարկավոր էր այս իշխանության վերարտադրություն եւ կրեմլահպատակ խորհրդարան։ Դրա համար նրանք անցկացրեցին ընտրություններ կոչվող օպերացիան, դրա համար նրանք ամեն ինչ արեցին, որ ազգային ժողովրդարական բևեռը չհայտնվի խորհրդարանում եւ չկարողանա այնտեղ խանգարել իրենց պլաններին։ Սիրելի ժողովուրդ, այն մարդիկ, ովքեր չգիտակցելով այս ամենը կատարեցին իրենց ընտրությունը, խնդրեմ վայելեք ձեր ընտրությունը։ Անցնենք հաջորդածին հարավային Պատերազմից հետո բազմաթիվ քաղաքական միավորներ հանրահավաքներ անցկացրին, փողոցային պայքար վերացնել են, որ ի վերջո վերջնարդյունքը եղավ արտահայտ խորհրդարանական ընտրությունը։ Հիմա դուք նշում եք, որ հանրահավաքների տեսքով շարունակելու եք պայքարը, որն է լինելու այս անգամ ձեր վերջնանպատակը, ու պարոն Սարգսյան կարծես նշեցիք, որ առնվազն 20,000 ձայն եք ստացել, դա վերջնական արդյունքներից մոտ 1500-ով, այսպես ասած, տարբեր եղավ, եթե չեմ սխալվում, ձեր տվյալներով դուք իրականում քանի ձայն եք ստացել։ Չէ, այստեղ 20,000 պայմանական թիվ է ասված, մենք վստահ ենք, որ 5% հաղթահարել է։ Սակայն ասեցի ձեզ, մեր խորհրդարանում լինելու պայմանը պիտի լիներ առնվազն 10% հաղթահարած լինեին, որ նրանք չկարողանային այդքան գերազանցել։ Տենց հարցումը հավաքների մենք ինչպես որ մենք մինչ ընտրությունները սկսել ենք այս պայքարի ընթացքը, այժմ այս փուլի տները բացվեցին, հիմա մենք շարունակել ենք մեր պայքարը, բարձ է որ մենք չենք շարունակելու դիտել ինչպես են լուծարում մեր երկիրը, մեր պետականությունը։ Շալոց բոլորը պետք է հասկանան, որ Ֆեդերի գոյությունը ըստեյության խավոր մեր առաքելությունը այն թույլ չի տալու մեր pedagogical լուծարումը, որը որոշված է Կրեմլում։ Խնդրեմ արդեն կառավարող համագարքի նեխածության, անկարողության վիճակը բոլորին հայտնի է, սակայն մասնավորապես վերջի 6 ամիսների ընթացքում բոլորս տեսնում ենք բանակի հետ ինչեր է կատարվում եւ ինչպիսի նպատակներ ունեն եւ մենք թույլ չենք տալու, որ նրանք հասնեն իրենց նպատակին։ Մենք դիմադրելու ենք։ Այժմ Թաշտում բացի մեր ուժից ուրիշ ոչ մի դիմադրական օղակ գոյություն չունի։ Մենք ուրախ պիտի լինեինք, որ լինեին եւ միասին կորձակցաբար այս պայքարը տանեին առաջ։ Միաժամանակ մենք այն գարձիկին չենք, որ եթե միայն մենք ենք դիմադրողը, արդյունքի չենք հասնելու, այդպես չէ, պատմությունը որ դերթենք կտեսնենք ժողովուրդների պատմության մեջ համառորեն իրենց սկզբունքին դեր կանգնած, դեր մնացած ուժերը վերջ-վերջո արդյունքի հասնում են, թե չէ։ Մենք վստահ ենք, որ հասնելու ենք։ Եվ ժամանակները, այսինքն շատ արագ են ընթանում, եւ ընտրությունների օրերին մենք նաեւ ասել ենք, որ այս ազգային ժողովը ամիսների կյանք է ունենալու, հիմա արիթից օգտվելով էլի բարձրացնում ենք, որ մինչեւ 1 տարի չեն հասցնելու ցկել։ Դրա համար մենք պետք է պատրաստվենք։ Մենք պիտի պատրաստվենք փլուզումը թույլ չտալու։ Նրանց ամբողջ նպատակը հենց այդ է։ Այս ազգային ժողովը դրա համար է ծնված։ Բոլորդ պիտի հիշեք, որ Քոչարյանը նախընտրական օրերին բարձրացնում էր այն միտքը, որ ինչ-որ ժամանակով պետք է այստեղ ռուսական թրոշակ բարձրացնենք եւ այլն, հա, հիշում ենք բոլորս։ Մենք դա թույլ չենք տալու, մենք մեր իշխանության դեր ենք կանգնելու եւ վերջապես մեզ հաջողվելու է ստեղծելու ազգային պետություն։ Ես հավելեմ ձեր հարցին, դուք ասացիք, որ տարբեր ուժեր հանրահավաքներ անցկացրեցին Հայաստանում, որի արդյունքը եղավ արտահերթ ընտրություններ։ Մի քիչ դա այդպես չէ, այո, տարբեր ուժեր հանրահավաքներ անցկացրեցին,
իսկ ավելի ճիշտ երկու ուժ էին հանրահավաքներ անցկացնում։ Առաջինը դա 17+ ձևաչափով այսպես կոչված ընդդիմություններ, որը իրականում Կրեմլի հպատակ ուժերից էր բաղկացած, Դաշնակցություն, Բարգավաճ Հայաստան եւ այլն, Քոչարյանի սատարող ուժեր, Սերժիկ Սարգսյանի եւ այլն, եւ եթե հիշենք նրանք ինչ էին պահանջում, ապա պարզ կդառնա նրանց իրական նպատակը։ Նրանք պահանջում էին Նիկոլ Փաշինյանի հրաժարական, Վազգեն Մանուկյանին որպես անցումային ժամանակավոր վարչապետ, կառավարություն եւ մի տարի հետո նոր արտահերթ ընտրություններ։ Նրանք կատեգորիկ մերժում էին հիմա անցկացնել արտահերթ ընտրություններ։ Սակայն երբ Նիկոլ Փաշինյանը հրապարակեց արտահերթ ընտրությունների գաղափարը, նրանք էլի Կրեմլի հրամանով հաջորդ իսկ օրը իրենց վրանները փակեցին եւ լծվեցին արտահերթ ընտրություններ օպերացիայի գործին։ Մյուս ուժը, որը հրապարակային պայքար էր սկսել, դա ազգային ժողովրդավարական բևեռներ, Մատենադարանում, հետո ազգային ազատության հրապարակում, եւ մենք ասում էինք, որ էլի պիտի լինի Նիկոլ Փաշինյանի հրաժարականը եւ ձևավորվի արտակարգ անցումային կառավարություն, հակաճգնաժամային անցումային կառավարություն, որը անցումային ծրագրի կյանքի կոչելուց հետո նոր միայն հայտարարի արտահերթ ընտրությունների մասին։ Եվ նույնիսկ մենք սկզբից եւ մեր այդ մարտի 16-ի հզոր հանրահավաքից ջահերով երթից հետո դեպի ռուսական դեսպանատուն Կրեմլը անցավ ստիպված այդ օպերացիային, որպեսզի կանխի սկսվող ազգային զարթոնքը։ Եվ նույնիսկ այդ ժամանակ մենք դեռ չէինք որոշել, որ պիտի մասնակցենք ընտրություններին, մենք ընտրեցինք ընտրությունները տապալելու մարտավարություն, խնդրեցինք, կոչ արեցինք մեր ժողովրդին ակտիվ սատարել մեզ եւ ասեցինք, որ երբ որ փողոցում լինեն 20-30 հազար մարդիկ, մենք կարող ենք ժողովրդի պարտադրմամբ, կամքի պարտադրմամբ ստիպել, որ ազգային ժողովը ընտրի անցումային կառավարություն եւ ժամանակավոր վարչապետին։ Ինչպես դա եղավ 18 թվականին, երբ ժողովուրդը ստիպեց, որ Սերժիկի խորհրդանը ընտրի Նիկոլ Փաշինյանին։ Ցավոք սրտի ժողովրդի գիտակից հատվածը բավական չափով մեզ չարձագանքեց եւ մենք ստիպված կանգնեցինք այդ ընտրությունների այնուամենայնիվ անցկացնելու փաստին եւ մասնակցեցինք ընտրություններին մի քանի նպատակով, նախ օգտվելով քարոզարշավի ընձեռնած հնարավորությունից ավելի տեսանելի հասանելի դառնալ մեր ժողովրդի համար, ինչը որ մեզ հաջողվեց, որտեղ մեզ մոտ շատ մեծ շարժ գրանցվեց, մենք ճեղքեցինք ինչ որ չափով տեղեկատվական պաշարումը, եւ երկրորդը մենք փորձեցինք այնուամենայնիվ մտնելով խորհրդարան ավելի արդյունավետ դարձնել մեր պայքարը, ինչը որ մեզ ոչ թե չհաջողվեց, այլ մեզ դա թույլ չտրվեց Կրեմլի պարտադրանքով, մենք վստահ ենք, որ 5%-անոց շեմը մենք հաղթահարել ենք։ Ես երկու հարց ունեմ, մենք հաստատեցինք, որ հիմա խոսում ենք նախկին իշխանությունների ավելի ակնառու դեմքերի հավաստի մասին, մոտ ընթացքում, ինչ կասեք հանրապետության առաջին նախագահի մասին, որովհետև նրանք էլ մասնակցում քարոզարշավին, ձեր կարծիքով նրանց շարժառիթների կատարածախտանքը, եւ երկրորդ հարցս, ասացիք, որ պատերազմի ժամանակ օգտագործվել են կատարել են միջազգային հանցագործություններ, եկել նաև Կոսովայից են դրել եւ ասացիք իսկ ուր է ժամանակ մեր Հայաստանի պետության արձագանքը հարց իսկ ուր է ժամանակ եվրոպական երկրների դեսպանատների եւ մնացած մյուս երկրների արձագանքը մեղադրական արձագանքը ոչ թե միջազգային իրավունքի տեսակետից տուժող կողմ պիտի լինի եւ տուժող կողմը պիտի դրա մասին առնվազն բարձրաձայն պաշտոնապես մենք դա չենք ստացել։ Հայաստանի Հանրապետությունը չի դիմել որևէ միջազգային կառույցի որևէ բողոքով այդ օգտագործման եւ փորձագիտական եզրակացություններ չի տվել։ Հետեւաբար որևէ դեսպանատուն եւ որևէ երկիր չի կարող առանց Հայաստանի Հանրապետության ինքը գործողություններ ձեռնարկի։ Կան հանցագործություններ, ինչպես քրեական հանցագործությունների մեջ կան հանցագործություններ, որոնք ինքնին փաստով կարելի է գործառուցել, կան հանցագործություններ, որ պիտի բողոքի վրա լինի։ Այստեղ բողոք հանդարժես եւ անպայման փորձագիտական եզրակացություն ապացույցներ, դա մեր կողմը չի արել։
հետևաբար ակնկալել որևէ մեկից որ դա պիտի անի, չէին անի։ Եվ ասեմ խիստ տարօրինակ ու զարմանալի է Հայաստանի իշխանությունների ներկայավարքը, այդ թվում նաև ռազմագերիների վերաբերյալ։ Օրինակ ես չեմ լսել, որ որևէ պաշտոնյա խոսելուց հղում կատարի, ասենք միջազգային տարբեր կոնվենցիաների, Ժնևի կոնվենցիա, դրանց առաջ Հաագայի կոնվենցիաներ, եւ նշի, որ օրինակ ռազմագերի բաց թողելը անվերապահ ու անհապաղ պիտի լինի։ Սկսում են ինչ-որ սակարկությունները բանել, այսինքն ըստ էության իրենք ընդունել են այն օրակարգը, ինչ որ մեզ Ադրբեջանն է պարտադրել։ Դա բոլորովին սխալ է, որովհետև այդ պարագային ստացվում է, որ մենք մեր կատարել ենք բոլոր պարտավորությունները, իրենք չեն կատարել եւ ռազմագերի կյանքը դարձել է առևտրի առարկա։ Հիմա իրենք անվանում են տերորիստներ, դիվերսանտներ եւ այլն։ Իհարկե այդպես չի, բայց եթե մինչև իսկ այդպես է, որ դիվերսանտները ենթակա չեն փոփոխման, ապա իրենք չպետք է ընդունեին այն երկու դիվերսանտին, որոնք դատարանով դատապարտված են, հիշում եք, չէ, որ մերոնք արագ բաց թողեցին, դրանք ռազմագերի չէին։ Դրանք պատերազմից շատ առաջ հայ գործողություններ էին կատարել, անչափասին մորթել էին, որի պատճառով բա։ Ուրեմն եթե իրենք դա համարում էին, որ փոխանակումից դուրս է, ուրեմն չպետք է ընդունեն։ Եթե ընդունել են իրենց գործողությամբ, իրենք ընդունել են բոլորի դիմաց փոփոխությունը, սա պիտի լինի։ Մերոնք չեն խոսում, մերոնք սպասում են, որ ինչ-որ, չգիտեմ, ամերիկացի խոսան, եվրոպացի խոսան, Մուրադովը խոսա, ռուսները ինչ-որ մի բան անեն, եւ մի բան էլ մունաթ են գալիս սեփական ժողովրդի վրա, ասում են, իսկ ինչի չեք դիմում ադրբեջանցին, ինչ եք մեզանից ուզում։ Չէ՞, Լեննան Ազարյան այդ բանն ասել։ Ուզում են, որտեղ մենք դες վճարում ենք։ Դուք մեր վարձու աշխատողներն եք, մենք դες աշխատավարձ ենք տալիս մեր հարկերից, որ դուք կատարեք ձեր պարտականությունները։ Չեք ուզում, չեք կարողանում, գնացեք թող մարդիկ կան, ովքեր որ կարող են։ Սա է իրավիճակը։ Իսկ դուք եք որ խոսում եք ձեր վրա են։ Հա մեր վրա են մունատ գալի, ասում են իսկ ինչի չեք անում, այսինքն ինչի կալաշնիկով չեք վերցնում, չեք գնում խրամատ երկիրը պաշտպանելու բան։ Եղբայր, եթե ընդունում են, որ երկիր չկա, մնացել է կամավորների կամ աշխարհազորի հույսին, հայտարարեք, որ պետություն չկա, մենք իմանանք ինչ ենք անում։ Բայց պետություն ունեցող երկիրը բանակ կա, պետական կառույցներ կա։ Մենք ինչ որ անում ենք, որպես կուսակցություն, որպես, չգիտեմ, քաղաքական կառույց, մենք անում ենք մեր կամավորության սկզբունքով, մեր քաղաքական համոզումների հիման վրա ենք անում։ Եվ պիտի ընդունել, որ մեր լծակները այդքան մեծ չեն։ Այ մենք ուզում ենք խորհրդարան մտնենք, հենց որպեսզի մեր լծակները ավելի շատ։ Հիմա դա տեղի չունեցավ, բայց այդուհանդերձ մենք շարունակում ենք։ Մեր ձեր նախորդ հարցերից մեկը, ասենք, ինչ պիտի անել, հիշում եք նման ինչ-որ հարց կա, շատ պարզ, մենք պիտի շարունակենք նոր այլընտանքային անվտանգության համակարգեր ձևավորել, որի բաղադրիչներից մեկը նոր դաշնակիցներն են։ Հիմա այսպես մի երանգ կար, որ կարծեք թե քաղաքական զարգացումները մեր օգտին չեն, այդպես չի, արտաքին քաղաքական զարգացումները շատ նպաստավոր են Հայաստանի համար։ Միացյալ Նահանգներում առաջին անգամ վերջին 100 տարվա մեջ 1920-ականներից ստեղծվել է կառույց, որի նպատակն է Թուրքիայում ժողովրդավարության հաստատում, Թուրքիայի էքսպանսիոնիստական քաղաքականության զսպում, տարածաշրջանում, մարդիկ հստակ գրում են, այսինքն միջին արևելքից մինչև Եվրոպա վարձկանների եւ նման ռազմական խմբերի տեղակայում, այսինքն հսկայական բաներ կա, մեղադրանքներ կա եւ Արցախի մասին առանձին նշվել է այդտեղ առանձին եւ սա այս խումբը արդեն ինստիտուցիոնալ գործելու է Թուրքիայի դեմ, սա շատ կարեւոր հանգամանք է, սա մեր դաշնակցի եւ սրանց մեջ մարդիկ են, այսինքն որոնք ինչ ասեմ, Բոլտոնի նման մարդ կամ ասենք Լիբերմանը, որը տեխնացու է, Ջեֆ Բուշնա, Դեյվիդ Ֆիլիպսնա, լիքը մարդիկ են, այսինքն սրանց մեջ, որոնք ամենաբարձր մակարդակով զբաղվելու են Թուրքիայով եւ Թուրքիային խոցելու են։ Այստեղ նշանակում է մեր շահերը համընկնում են։ Մենք ինչ ենք փորձում նույն Միացյալ Նահանգների հետ։ Մենք բոլոր հետ ենք փորձում լավ հարաբերություններ զարգացնել, թվում Ռուսաստանի հետ։ Ռուսաստանի հետ չի ստացվում, ուղղակի մեր շահերը չի բռնում։ Ամերիկայի հետ ավելի է ստացվում, այս հետագում որտեղ մեր շահերը բռնում է։ Ես վստահ եմ, որ իրանք քրդական հարցը, իսկ դա իրենց կարևորագույն հարցերից մեկն է, հիմա որ պիտի պարտադրեն։ Թուրքիան չի կարող քրդական հարցը առանց հայկական հարցի շոշափվել եւ առաջ գնալ։ Այս ամբողջը մեջտեղ է գալիս։ Եվ ձեր այն առաջին նախագահի վերաբերյալ հարցում առաջին նախագահը միշտ այս բաներին դեմ է եղել։
Եվ ես տարիների վեր ես հարցերի շուրջ ես բանավեճ եմ իր հետ ունեցել, ես ասել եմ դեռ 89 թվականին, որ բանտից դուրս էր եկել, որ մեր քաղաքականությունը Թուրքիայի նկատմամբ չի պայմանավորված Թուրքիայի քաղաքականությամբ մեր նկատմամբ եւ միայն մենք չենք հայ-թուրքական հարաբերությունների մեջ կան ուժեր, որոնք իրենց մեծ դերակատարությունն են։ Այս հիմա այս Ամերիկայի ստեղծած այս Turkish Democracy Project-ը որ կա, սա հենց այդ գործիքներից մեկն է, որ Թուրքիայի դեմ օգտագործվելու է։ Եվ մենք կա երկու ընտրություն ունենք, կամ ինքներս պիտի փորձենք օգտագործել այս գործիք ինչ որ մի բան շահել, կամ մնալու ենք ինչպես շատերն են ասում, անտարբեր եւ այս ամբողջից դուրս, իրենք շարունակելու են միևնույնն է իրենց անելիքը, բայց արդեն մենք որևէ բան չենք շահելու, կարող է եւ կորցնենք։ Սա կարևոր բաներ են, աշխարհական մեծ փոփոխություններ է տեղի ունենում։ Շատ հաճախ Հայաստանում այս ամբողջը դիտարկում է միայն ներքին, ասենք, գզվրտոցի հետևանք։ Իրականության մեջ սրանք շատ ավելի մեծ ընդգրկուն խաղն են, որտեղ Հայաստանի նկատմամբ քաղաքականությունը մեծ երկրների ածանցվում է իրենց քաղաքականությամբ Թուրքիայի, Ռուսաստանի եւ Իրանի նկատմամբ։ Եվ այս ամբողջը մենք պիտի աշխուհի առնենք։ Այսքան։ Բարի շնորհակալություն։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։